Արգելի խորհրդարան, ինչով է պայմանավորված այս անհանգստությունը, որ արտահայտեցին պատգամավորները, որ այստեղ ելույթ ունեցան։ Արդեն բազմաթիվ պատճառաբանություններ տրվեցին, բայց ես ցանկանում եմ այլ շեշտադրումներ էլ անել։ Մասնավորապես կապված նա այդ, որ մենք բոլորս գիտենք, որ գնումների բնագավառը ընդհանրապես խիստ կոռումպացված է Հայաստանում, և դա ասելով ես հղում կկատարեի վերահսկիչ պալատի տրված գնահատականներին, որտեղ ուղղակիորեն գրված է, որ գնումների բնագավառում խախտումները, չարաշահումները, վատնումները կրում են համակարգված բնույթ։ Բնական է, որ հաշվի առնելով, որ սա միայն ընդդիմության գնահատականը չէ, որը դուք ասեք, որ ընդդիմությունը միշտ պատրաստ է չափազանցնել, այլ նաև վերահսկիչ պալատի գնահատականն է, որը չհերքվեց որևէ մեկի կողմից, հասկանալի է, որ մենք բոլորս ունենք իսկապես լուրջ պահանջներ և մոտեցումներ այս բնագավառը կանոնակարգելու ուղղությամբ։ Բայց միայն վերահսկիչ պալատի հաշվետվությունները չէին, որ մեր աչքերը բացեցին Հայաստանում տեղի ունեցող կոռուպցիայի վրա գնումների բնագավառում, այդտեղ շատ կարևոր դեր խաղաց նաև իսկապես Տիգրան Սարգսյանի այդ այցելությունների հետ կապված բացահայտումները, և Ստեփան Մարգարյանը իրավացիորեն նշեց, որ օրենքի նախագիծը իսկապես անմիջական ռեակցիա էր այդ բացահայտումներին, որևէ կասկած չի կարող լինել, և իսկապես ամբողջ խնդիրը կապված էր հենց դրա հետ։ Հիմա մենք ուզում եմ, որ պարզ լինի մեր մտահոգությունը, որովհետև ես չեմ բացառում, որ ձեզ մոտ կարող են նաև լեգիտիմ պահանջներ լինեն, մոտեցումներ լինեն, որ ավելի բնականոն ձևով պետք է կարգավորի ձեր աշխատանքը։ Մենք չենք ցանկանում իմանալ այն ընկերությունների ցանկը, որտեղից սնունդ է գնվում կամ որտեղ այդ ծառայությունները մատուցվում են, որ կապված են անմիջապես պետության ղեկավարների անվտանգության հետ։ Ոչ մի նման ցանկություն մենք չունենք, հասկանալով նաև, որ նման տեղեկությունը իսկապես լավ կլինի գաղտնի պահել։ Մենք ընդհանրապես ցանկանում ենք սահմանել հանրային վերահսկողություն հարկատուների, փողերի նկատմամբ, հանրային միջոցների նկատմամբ։ Սա է մեր պահանջը, և ես ցանկանում եմ հիշեցնել, որ սա նորմ է ցանկացած դեմոկրատական երկրում։ Ավելին ձեզ ասեմ, դեմոկրատական երկրներում ընդհանրապես ընդունված է, և մենք բազմաթիվ նման դեպքերի ականատես եղանք, երբ անգամ վարչապետներ կամ նախարարներ ստիպված էին հրաժարական տալ, երբ պարզվեց, որ դրանք մեծագույն ծախսեր են կատարել պետական բյուջեից, որոնք հիմնավորված չեն եղել հենց այցելությունների ժամանակ, որովհետեղ այցելել են օթանավով կամ ինչ-որ մի շքեղություն են իրենց թույլ տվել, և նման դեպքեր երբ բացահայտվել են, նրանք անմիջապես դարձել են հասարակական հնչողության կենտրոնում հայտնված մի երևույթ, որի հետևանքով այդ ընդվզման և այդ ճնշման պատճառով այդ կառավարությունները կամ այդ նախարարները հրաժարական են տվել։ Հիմա կներեք, մենք կարող ենք շատ լուրջ կասկածներ ունենալ, որ ձեր բերված այդ նախագիծը ընդամենը մի գործիք է, որով դուք փորձում եք հանրության ուշադրությունից հեռու պահել նման հնարավոր չարաշահումները, և սա այնքան էլ անհիմն մտավախություն չի, հաշվի առնելով օրինակի համար այն հանգամանքը, որ ես հիմա մի քիչ շեղվեմ թեմայից, 2012 թվականի աշնանը կառավարությունը գաղտնի որոշում ընդունեց, որի համաձայն մեր բաժնեմասը հայ-ռուս գազարդում ծախեցին Գազպրոմին 20%-անոց այդ բաժնեմասը,
Այն ժամանակ իհարկե կառավարությունը հերքեց այդ տեղեկությունը, որ ես հրապարակեցի այս դալիճում, հետո պարզվեց, որ այդ ամենը ճիշտ է, և ուրեմն ես վստահեցնում եմ, որ ցանկացած դեմոկրատական իշխանություն, որ ապագայում կլինի Հայաստանում, հանգիստ կբացահայտի այդ արխիվները և կգտնի այդ գաղտնի որոշումը։ Բայց ես ինչու եմ հիշում այս որոշումը, որովհետև գիտեք, այսպեսի մի բան կա, 90-ական թվականներին Հայաստանի կառավարությունը որևէ որոշում չի դրել գաղտնիության գրիֆի տակ, որը չի վերաբերվել պաշտպանական ծախսերին։ Պաշտպանական ծախսերը հասկանում ենք, բայց երբ որ գաղտնիության գրիֆի տակ սկսում են մտնել որոշումներ, որոնք վերաբերվում են տնտեսության բնագավառին, գազի հետ կապված գործարքներին, տոթեկուս մեր ղեկավարների պահպանության հետ կապված այցելությունների ժամանակ այդ ծախսերի վերաբերյալ, մեզ մոտ արդեն զարգանում է շատ բնական անհանգստություն, որ ուղղակի իրականացնում է մի քաղաքականություն, որի էությունը նրա մեջ է, որ գաղտնիության շղարշի տակ անցկացվեն լրջագույն չարաշահումներ և տեղի ունենա անվրդով կոռուպցիոն գործարքներ։ Հիմա մենք կարծում ենք, որ եթե դուք ցանկանում եք, որ այս նախագիծը ավելի նորմալ ընթունի, պետք է շատ հստակ փոփոխություններ մտցվեն, որ այս բոլոր հարցադրումներին պատասխան տան, այլապես մենք ստիպված կլինենք մտածել, որ Հայաստանում ուղղակի տեղի է ունենում մի նոր քաղաքականություն, որի իմաստն է հետևյալը. Կոռուպցիան պահպանվում է պետության կողմից։ Շնորհակալություն։ Արտահերտ ելույթի համար ձայնը տրվում է ազգային ժողովի փոխոսնակ Հերմինե Նաղդալյանին։